Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը իմ ու մորս աշխատած, քրտինքով աշխատած փողերը խլել են, թալանել են ու երկրից դուրս են հանել։ Ու ինձ նման շատ հազարավոր մարդկանց փողերն են խլել ու դուրս հանել։ Ինչ Ռոբերտ Քոչարյան, ամենավտանգավոր թուրքը, թշնամին հայ ազգի, ինքն ու Սերժն են, ու մեկ էլ Նիկոլը իր տգիտությամբ։ Միայն Կարեն Դեմիրճյանին, Վազգեն Սարգսյանին, սպանված իսկական հայորդիներին եմ հարգում, սիրում, իսկական հայրենասերները միայն նրանք են։ Իսկ այսօր միայն Պարույր Հայրիկյանը կարող է երկիրը կառավարել այնպես, ինչպես որ այսօր ցանկանում է։ Առաջ սխալ թույլ տվեց, բայց հիմա սխալը կարող է ուղղել։ Պարզ է, ամենահանջարեղ քաղաքական գործիչը այսօր Պարույր Հայրիկյանն է։ Ցավոք սրտի մենք իրար չհասկացանք։ Եւ իմ ընկերս զոհվեց իր սխալի պատճառով։ Ու իմ ընկերս Մովսես Գորգինյանցն է եղել։ Իմացաք ով եմ ես, այ սին լքորներ։ Ձեզ դրել եք իմաստունի տեղ փաստերը։ Էնքան փաստեր կա նրա դեմ, Ծառուկյան Գագոյի դեմն էլ էնքան փաստեր դնեմ, թե ինչպես է թալանել ու հարստացել դեռևս սովետական միության ժամանակվանից, ինչպես նաև Սերժ Սարգսյանը։ Էնպես որ ձեր այդ թալանչիները, որ 40%-ին հասցրեցին ծայրահեղ աղքատության մեջ, որի պատճառով հիվանդացել են, երեխաները հիվանդ են ծնվում։ Ինչի մասին եք խոսում։ Դուք ուղեղ ունեք։ Հələ մի հատ էլ ինձ եք ասում, հա։ Հա, ես դերվիշի նման էլ եմ շրջե, բոնժի նման էլ եմ շրջե, բայց այս բոնժը ձեր բոլորին իրանց տեղը ցույց կտա։ Ես ձեր տեղը ցույց կտամ շուտով բոլորիդ։ Խելոք պահեք ձեզ, առանց հայհոյանքի։ Բոլոր հայհոյողները իրենց պիղծ հոգիներն են ցույց տալիս։ Ես չեմ իջնի ձեր մակարդակին, բայց գրական խոսքերով էնպես կամպատվեմ ձեզ, ծուխներդ կմոլորվի։ Պարզ է։ Փառք Նժդեհին։ Երկու տարբեր բաների մասին եմ խոսելու, բայց առաջինը մեր հանրության մեջ շերտ կա, որը չի ընկալում, որ ասում ենք Ռուսաստանը Հայաստանը վաճառեց կամ զիջեց թուրքերին ինչ որ բանի դիմաց։ Չեն հասկանում։ Դե հասկանալ է, ամեն մարդ չէ որ դա կարող է պատկերացնել։ Քաղաքականությունը հասկացողի համար շատ պարզ է, չհասկացողի համար բարդ է։ Եւ մեղադրելու էլ չէ, ինչ պարտավոր չեն բոլորը քաղաքականությունից հասկանալ։ Բայց այդ մարդը, ասենք, ով որ չի հասկանում, սա իր համար սա տպավորություն է։ Եթե ասում է Հայաստանը Ռուսաստանին, ինչ է ցանկանում տալ ուրիշին։ Իր մոտ հարց է առաջանում, բա ինչու է ուզում տալ ուրիշին, եթե իրենն է։ Սիրելի հետևորդ, Ռուսաստանը, այսինքն Պուտինը կուզի, որ ամբողջ աշխարհն իրենը լինի, ոչ մեկին ոչ մի բան չտա։ Եթե անկեղծ։ Ու ոչ միայն Պուտինը, Էրդողանն էլ տենց կուզի, տո Թրամփն էլ տենց կուզի, տո չգիտեմ ով կա։ Տո որ ուզում եք, օրինակ, ձեր խլենքոտ Նիկոլն էլ տենց կուզի, եթե ձեռքին հնար լինի։ Ոչ մեկ ոչ մեկին չի ուզում ինչ-որ բան տա։ Բայց երբ որ պետությունները ինչ-որ մի տեղ տեղները նեղվում է եւ պետք է դիմեն օգնության, այդ դրա դիմաց բան պետք է զիջեն։ Տիգրան Մեծն էլ երբ որ Հռոմի հետ խնդիր ունեցավ, ինքն էլ զիջելուց հո Հայաստանից մաս չզիջեց, ինչ որ իր տիրապետության տակ գտնվող այլ պետություններ զիջեց մի քանիսը։ Բայց ասեց Հայաստանից չկպնեք, հայ ժողովրդից չկպնեք։ Պահեց իրենը։ Է Պուտինն էլ է պահում։ Այստեղ ուղղակի ստացվել է մի իրավիճակ, որ դա ինքը թուրքի հետ է անում, իսկ թուրքը մեր հետ խնդիր ունի։ Թուրքերն ու ազերիները չեն քնի այնքան, մինչև Հայաստանը չդադարի գոյություն ունենալ, Աստված մի արասի։ Որովհետև իրենք ցեղասպանություն են կատարել եւ Հայաստանի տարածքները զավթել են։ Իրենք հանցագործ են։ Իրենց նպատակն է Հայաստանը վերցնելը Ռուսաստանից, Ռուսաստանին ցանկացած ծառայություն մատուցել, այնքան է Հայաստանը վերցնեն։ Ոչնչացնեն, նրանց հետո իրենք հաստատ ռուսի հետ թշնամություն են անելու։ Որ չլինի Հայաստան, ռուսների հետ թշնամություն անելու են։ Որովհետև իրենց հարաբերությունները միայն հայկական հարցում է համընկնում իրենց շահերը։ Մնացած տեղը իրենք իրար հետ չունեն։ Սիրիայում էլ չունեին, այնտեղ էլ չունեին, Միջին Ասիայում էլ չունեն։ Սա է խնդիրը։ Ռուսաստանը թուլացել է, իրեն Թուրքիայի տարածքը պետք է, որ Եվրոպայի հետ կապ հաստատի, Թուրքիան էլ ասում են՝ տուր Հայաստանը, տուր, ոչնչացնենք, մորթենք, սրի քաշենք, պրծնենք, որ էլ մեզ չասեն ցեղասպան, բան, օկուպանտ, տարածքներս տարակ կերակ, որ էլ Մուշ ու Վան չասեն։ Իսկ Նիկոլը դրա հարմար գործիքն է։ Սա է, Պուտինը չի ցանկանում մեզ տա, ինքը ստիպված է տալիս։ Իսկ երբ որ մենք չլինեինք Պուտինի լծի տակ, արդեն ինքը չէր կարող մեզ տալ։ Գնացել մտել ենք ՀԱՊԿ ու մինչև հիմա ՀԱՊԿ-ում ենք։ ԵԱՏՄ-ում ենք։ Նիկոլի օրոք ավելի ենք սերտացրել հարաբերությունները տնտեսական։ Խնդրեմ, սա որ հասկանաք, ոչ թե ցանկանում է Պուտինը, տեղն է նեղ։ Էլի եմ ասում, նա կուզենար Թուրքիան էլ իրանով անել, Ադրբեջանն էլ իրենով անել, Աֆրիկան էլ, Ամերիկան էլ, ինչ կա որ։ Բայց այնպես չէ, որ ցանկությունն ու հնարավորությունը միշտ համընկնում է։ Հիմա դառնամ Նիկոլին։ Դուք լսում եք, որ իր խոսակցականի մեջ միշտ ասում է. «Ես թույլ չեմ տալու։ Ես թույլ չեմ տալու»։ Սա լրիվ, ասենք, բռնություն է, չէ՞։ Ասենք, երբ որ դու խոսում ես ինչ որ մի երևույթի մասին, երբ որ բան են ասում, դու ոչ թե պետք է ասես՝ «Ես թույլ չեմ տալու»։ Մանկապարտեզի վարիչ ես, էլ երեխեքի հետ չես խոսում։ Այլ դու պետք է բերես դրա իրավական հիմքը, թե ինչու դա չի կարող այդպես լինել։ Դու պետք է բերես քո տեսակետը, դու պետք է բերես պատմական հիմք, քաղաքական հիմք։ Ոչ թե ասես՝ «Ես թույլ չեմ տալու, որ դուք մտածեք Արցախ, կամ ասեք Արցախ, կամ ասեք Արարատ, կամ որոշեք գնալ Արցախ»։ Ինչ է նշանակում՝ «Ես թույլ չեմ տալու»։ Դու հիմքը բեր, թե ինչու չենք կարող։ Այ եթե դու ասում ես դու թույլ չես տալու, նշանակում է դու բռնանում ես մեր իրավունքների դեմ։ Այսինքն ինչ որ Էրդողանն էր ասում, ասում էր հայերը պետք է ցեղասպանությունից չխոսեն, Արևմտյան Հայաստանից չխոսեն, սրանից չխոսեն, հատուցումից չխոսեն, չէ՞, փողից, հողից, Եկել է մի մարդ, ով անում է այդ Ռեջեբի ասածը, ցանկությունը։ Ոնց կարելի է մարդուն արգելել, ասենք Արցախ բառ արտաբերել։ Ես չգիտեմ, աշխարհում տենց կետ կա դեռ, որ նման բանի համար մարդուն արգելում են։ Հասկանում եք, սրա ամենապրիմիտիվ բռնությունն է։ Ասենք նման բանի համար, ասենք, եթե որևէ երկրում, դու անգամ հարևանդ եթե գաս, ես քեզ արգելում եմ, որ դու, ասենք, այ շան որդի, ով ես դու ինձ ասես, այս բանը ես քեզ արգելում եմ։ Ասենք, նայես իմ պատուհանի կողմը կամ տան կողմը կամ չէ։ Ես ինչ է պետք է սենց բանը ուղիղ փողոց նայեմ, հա, դուրս եկա հայատ, ուրեմն ես իրավունք չունեմ երկնքին նայեմ, հյուսիս, հարավ, արևելք, արևմուտք նայեմ, Արարատին նայեմ, հիանամ։ Այսինքն պարսիկը, չգիտեմ, էստոնացին, ֆրանսիացին պետք է գան բանի Արարատի ֆոնին նկարվեն, Արարատ գրեն, ասեն, խոսան, գնան, ես իրավունք չունեմ Արարատ ասեմ։ Ես իրավունք չունեմ լուսանկարվեմ։ Այսինքն աշխարհի բոլոր ժողովուրդներն իրավունք ունեն Արարատ անվանելու, Արարատ նկարվելու, բացառությամբ հայից։ Սա նորմալ է, ժողովուրդ։ Բա որ ասում եմ սրան հանդուրժելը անբարոյականություն է, դրա համար եմ ասում։ Ու ինքն էլ մերթ ընդ մերթ շեշտում է. «Ես որպես Հայաստանի ընտրված վարչապետ»։ Ինչ խոսում է, առաջ նախադասություն է. «Ես որպես Հայաստանի Հանրապետության ընտրված վարչապետ»։ Այնպես տպարդ է, որ ինքն էլ է կասկածում, որ ինքը ընտրված է։ Անդադ շեշտում է։ Ինքը իրեն համոզում է, որ ինքը ընտրված վարչապետ է։ Ինքը չի կարող ընտրված վարչապետ լինել։ Չկա աշխարհում մի դեպք, որ մարդ պարտվում է պատերազմում, հələ կռիվը չպրծած, ինքը թուղթ է ստորագրում, կռիվը չպրծած։ Թշնամին դեռ մեզ չի հաղթել, ինքը թուղթ է ստորագրում, որ թշնամին մեզ հաղթել է, հələ մենք էլ բացի դա պետք է մի հետ քաներ ինչ պատերազմում զիջել ենք, մի բան էլ ավել տանք թշնամու։ Ասենք, միտը Զելենսկին ինչքան է, չէ, ինչքան են ռուսեն առաջ են գնացել, նույնիսկ թղթերի տակ չի ստորագրում, հələ պատրաստվում է հետ վերցնել։ Հələ ճիշտ է, Պուտինը այնտեղից ասում է, «Էս պիտի տաք, էն պիտի տաք», նա էլ այնտեղից ասում է, «Էս պիտի տաս, էն պիտի տաս», զիջելու ոչինչ չունեն։ Իսկ սա հենց այդ նույն Պուտինի, ասենք, առուծախի պատճառն էր, որ հələ կռիվը չպրծած, որ Ալիևն էլ խոստովանել էր, որ եթե մի 10 օր էլ ձգվեր, ես ուժասպառ էի լինելու։ Փրկել է Ալիև, չէ, որ Նիկոլն ասում է 35,000, թե 30,000 զորք են փրկել, Ադրբեջանի բանակին է փրկել։ Մենք երևի այդքան զորք էլ չենք ունեցել։ Ինքը ճիշտ է ասում, որ փրկել է։ Փրկել է ազերուն։ Իրենք որ ասում են մենք 11,000 դասալիք ենք ունեցել, դա ազերու դասալիքների թիվն է։ Իլհամը հաշվել է, ասել է դուք այս բառը արտաբերեք։ Այն որ Աննան ասում է դասալիք, դասալիք։ Օդանավակայանում տեղ չկար, մարդիկ արտերկրից գալիս են, որ այն առոք փառոք կյանքից է արտասահմանում, Եվրոպաներում, Ամերիկաներում մարդիկ որ լավ ապրում են, թռել եկել են Հայաստան, որ գնան կռիվ։ Քաղցր կյանքը թողած եկել են գնան կռիվ, դու իմ ազգին դասալիք ես անվանում, այ վիժվածք։ Դու իմ ցեղին փչացնում ես արա։ Կամ աղջի, շատ կներեք։ Էս է իրականությունը։ Ժողովուրդ, այդ որ ես ասում եմ Լևոն, Ռոբերտ, Նիկոլ, Սերժիկ, սրանք մի թիմի մեջ են, այսինքն Պուտինի դաշտն է։ Եթե հանկարծ Ադրբեջանին պատժելու պրոցես լիներ, հանկարծ պետք լիներ Ադրբեջանին պատժել, մենք կարող ենք Նախիջևանը վերցնենք։ Այն ժամանակ կարող է Նիկոլ, այսինքն եթե Ռուսաստանն ասել Նախիջևանն էլ ուզում եմ վերցնեմ իմ վերահսկողության տակ, այսինքն դե պետք է Հայաստան դառնար։ Բայց էլի կմնար Կրեմլի, այդ ժամանակ Նախիջևանը կվերցնեն ու այդ ժամանակ կարող է ասենք Նիկոլը դառնար տղա։ Ասենք ոնց որ հիմի Ալիևն է։ Ալիևն էլ է հասկանում, որ ինքը պատերազմ չի հաղթել։ Դրա համար անդադ դες Նիկոլի պես նա ասում է ես ընտրված վարչապետ եմ, նա էլ ձգձգ մնում ես հաղթել եմ հայերին, հա, հաղթել եմ, հաղթել եմ։ Կռիվը դեռ չի պրծել, ժողովուրդ։ Խաղաղությունը դա հարաբերական է, չկա։ Նիկոլը մի քանի ամիս ասում էր արդեն խաղաղություն է, արդեն վերջ, էլ մենք արդեն խաղաղության մեջ ենք ասում էր։ Հիշում եք նոյեմբերին, հոկտեմբերին, այս օգոստոսի 8-ի թուղթը ստորագրելուց հետո ասում էր վերջ, արդեն խաղաղություն հաստա, վերջ էլ խաղաղություն է։ Չէ՞, հիմա եկել է ընտրությունն ասում է չլինեմ ես խաղաղություն չի լինելու։ Այսինքն ինչ որ ասել էր օգոստոսի 8-ից հետո սուտ էր։ Սես բաներ կա, ժողովուրդ, դուք պետք է կարողանաք, ուղղակի եթե դու ուշադիր համեմատեք, կտեսնեք տարբերությունը։ Թե Պուտինը ինչի համար է Հայաստանը զիջում, թե ինչի են թողել Հայաստանը Պուտինի լծի տակ, որ Պուտինը նման բաներ անի։ Սասնա ծռերը ինչի 16 թվին ապստամբեցին։ Տեսան, որ էլի Արցախի առուծախի գործը բացվում է, որ դու կարող դա վերաճի Հայաստանի։ Այն մարդիկ լավ գիտեն, որ Ռուսաստան թուլանալու է, որովհետև Ռուսաստանը արդեն իսկ 10 տարուց ավել է պատժամիջոցների մեջ էր։ Հասկանում եք, նրանք տեսնում են Ռուսաստանի վերջը։ Հələ 16 թվին Սասնա ծռերը տեսնում էին, որ Ռուսաստանի վերջը սենց է լինելու։ Դրա համար ասում են անջատվեք, որ հետո մանրադրամ չդառնաք ռուսի համար։ Անջատվեք նորմալ դաշնակից վերցրեք, որ Ալիևը իրեն լավ տղա չզգա։ Այս ամեն ինչը դրա համար էր արվում, ասվում։ Բայց ուր ան, այդ տղերքին բանտարկել են, ոչ մեկի սենց հետաքրքիր էլ չի։ Վազում եք սրա դուռը, նրա դուռը, նրա դուռը։ Քոչարյանից չխերված վազում են Քոչարյանի դուռը։ Այն մեկից չխերված վազում են նրա դուռը։ Բա դուք նորություն, արժանապատիվ նորություն չեք ուզում։ Էլ եմ ասում, Նիկոլը երբեք ոչ մի բան չի հիմնում, ասում է, ես թույլ չեմ տալու։ Սա նշանակում է, որ ինքը մեզ սարքել է ուղղակի ոչնչություն, ըստ իրեն էլի, ու արգելում է։ Չկա ոչ միջազգային կարգ, ոչ օրենք, ոչ տեղական օրենք։ Այսօրվա սահմանադրությամբ Արցախը Հայաստանի մաս է։ Հռչակագիր գոյություն ունի առաջին հանրապետության հղումած։ Այսօր Նիկոլը Հայաստանի առաջին հանրապետության զինանշանը գլխարկին է կպցնում։ Դա առաջին հանրապետության զինանշանն է։ Կրծքի կպցնում է խորհրդային Հայաստանի բանը, այդ տիպաժը։ Այդ հանցագործի պիտակը։ Եթե մեկը ընդունում է, որ իր պետությունը Խորհրդային Հայաստանի սահմաններում է, ուրեմն ինքը հանցագործ է։ Ուրեմն ինքը բանա, Արցախ է օկուպացրել։ Սրանք դուք պետք է հասկանաք։ Պետք է հասկանաք, պետք է տարբերեք։ Այ որ սա հասկանաք, արդեն կհասկանաք, թե ինչու է Ռոբերտն ու Նիկոլը նույն մարդը։ Ինչու։ Ոնց կարող են մի մարդուն այնքան մեղադրանքներից խոսեն, մի մարդու մասին այնքան հանցագործություններ, ասենք, պատմեն, բայց մենա ազատության մեջ։ Բայց մեկը կարող է հարևանի հավը գողանա, տանեն մի 3 տարի դատեն։ Դատարաններում քանի գործ կա, չէ՞։ Սա սրան ծեծեց, գնաց նստեց։ Սա նրանից բան գողացավ, գնաց նստեց։ Բա լավ, Քոչարյանն այդքան ծանր հանցանքներ է արել, դուք էլ շեշտում եք։ Ինչի ազատության մեջ։ Ա մի հավ գողացողի չափ չկա Քոչարյանը։ Հա՞։ Տկար Նիկոլական։ Ողորմելի Նիկոլական։ Քոչարյանը Ռոբերտը լավ մի հավ գողացողի չափ էլ հանցանք չի արել, որ հավ գողացողին տանում Նիկոլը դատում է, բայց Քոչարյանին չի դատում։ Քո մոտ հարց չի առաջանում։ Հա որ մտածես գլխի կլնես։ Նրանք խաղաղությամբ։